կողմ 73 դեմ 0 ձեռնպակ 23 վարման կարգով զուտ վարման կարգով վարման կարգով նաև կարող է խմբակցության դիրքորոշում արտահայտել քվեարկության հետ կապած դրա համար դա բովանդակության հետ կապ չունի այս նախագծի հետ կապած բնական է անհնար է մերժել զինված ուժերի բարեփոխումների կամավորության սկզբունքով երկարատև ծառայության անցնելու ցանկացած նախաձեռնություն եւ դա խրախուսելի է եւ այս օրինագիծը միտված է դրան բայց պետք է արձանագրել որ հիմնավորումներում նշված թե ես եմ ծրագիրը տապալվել է որը ներդրվել է 2017 թվականին տապալվել է 4 տարիների ընթացքում այս իշխանության օրոք Երկրորդը երեք դալիճում ուշում է կապ ունի սավարման կարգի հետ։ Բա գայք նիստի ժամանակ օրենքի քննարկման ժամանակ Պարոն Սիմոնյան, Պարոն Սիմոնյան, մեր ձեռը պակ վարկելը հիմնավորելու համար։ Երեք այստեղ Անջատե խոսափողը։ Վարման կարգով։ Անջա չի լինում վարման կարգով, փակվեց։